Բարի երեկո, եթերում ու ամբլրատվական թողարկումն է ձեզ համար աշխատում Էդգար Բարսեղյանը։ Վրաստանի առաջին ալիքը սկսում է նոր նախագիծ։ Մեր վրաց լեզուն նախագիծը նպատակաուղված է վրաց լեզվի ժողովրդականացմանը։ Նախագծի շրջանակներում ծրագրված են բազմաթիվ ակտիվություններ։ Նախագծով նախատեսվում է Վրաստանի շրջաններում ոչ վրացալեզու դպրոցների համար վրաց լեզվի օլիմպիադա։ Այս տարի նախագիծը իրականացվելու է Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության աջակցությամբ։ Հարցանց օլիմպիադային կարող են մասնակցել ոչ վրացալեզու դպրոցների 7-րդ դասարանի աշակերտները։ Նախագծի յուրաքանչյուր մասնակից կստանա հատուկ վկայագիր, իսկ 3 հաղթողները կպարգևատրվեն տարբեր մրցանակներով։ Կպարգևատրվեն նաև հաղթող աշակերտների վրաց լեզվի և գրականության ուսուցիչները։ Նախագծի Facebook էջում պարբերաբար անց են կացվելու հանելուկախաղեր։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում ոչ վրացալեզու դպրոցի աշակերտները կստանան խրախուսիչ նվերներ։ Մեր վրաց լեզուն Վրաստանի առաջին ալիքի նախագիծն է, որը նախատեսում է վրաց լեզվի հանրաճանաչում, մասնավորապես ոչ վրացալեզու դպրոցներում։ Այս նախագծի շրջանակներում նախատեսել ենք մի շարք ակտիվություններ։ Ակտիվություններից առաջինը կլինի օնլայն օլիմպիադան, որը կանցկացվի ոչ վրացալեզու դպրոցների աշակերտների միջև։ Այս տարի օլիմպիադային կմասնակցեն 7-րդ դասարանի հայալեզու և ադրբեջանալեզու դպրոցների սաները։ Ուրախալի փաստն այն է, որ այս տարի նախագիծը դարձել է նոր առաջին ալիք կրթություն հեռուստատեսության մաս։ Նախագիծն իր մեջ ներառում է մեծ թվով ակտիվություններ և ուզում եմ նշել, որ առցանց օլիմպիադան կունենա 3 հաղթող։ 3 հաղթողն էլ կստանա մրցանակներ և հավելեմ, որ կպարգևատրվեն նաև հաղթող աշակերտների վրաց լեզվի ուսուցիչները։ Կարծում եմ, սա գեղեցիկ ժեստ է նրանց խթանելու համար։ Կորոնավիրուսով վարակման նոր 11 դեպք այս պահին երկրում վարակակիրների քանակը ասել է 230-ի։ Դրան զուգահեռ ամեն օր աճում է ապակինված քաղաքացիների քանակը։ Վերջին տվյալներով COVID-19-ից բուժվել է 54 մարդ։ Վարակվածների մի մասը տեղափոխվել է Բոչուրիշվիլի անվան կլինիկա։ Պոլնիսի տենդի կենտրոնում գտնվող 3 հիվանդի մոտ կորոնավիրուս չի հաստատվել։ Լուգարի լաբորատորիայից ստացված պատասխանները բացասական են։ Նմուշներ են վերցնելու ևս 2 մարդուց և հետազոտման համար ուղարկելու են լաբորատորիա։ Համաճարակաբանների խոսքով նրանք ունեն COVID-19-ին բնորոշ ախտանշաններ։ Զուգահեռաբար մունիցիպալիտետի տարածքում աշխատում են բժշկական խմբերը։ Այն բնակավայրերում, որտեղ իրականացվել է ջերմասքրինինգի 2-րդ փուլը, հնարավոր է ինկուբացիոն ժամանակաշրջանից հետո սկսվի 3-րդ փուլը։ Բացի այդ, շարունակում է նաև սննդի բաժանման գործընթացը։ Բոլնիսի մշակույթի տան աշխատակիցները այսօր սնունդ են փոխանցել մի քանի ընտանիքի։ Մարնեուլում սպասվող 2 լաբորատոր պատասխաններից մեկը դրական էր, իսկ մյուս քաղաքացու մոտ վարակը չի հաստատվել։ Մունիցիպալիտետում հեռավար ջերմաչափման 2-րդ փուլի շրջանակներում արդեն ստուգվել է ավելի քան 12,000 բնակիչ։ Զուգահեռաբար ընդհանում է բնակչությանը սննդի բաժանումը։ Ինչ վերաբերում է վարակվածին, ապա նրան տեղափոխել են Թբիլիսի։ Որքանով է պատրաստ առողջապահական համակարգ համաճարակի գագաթնակետի համար, մոտապակայում մասնագետները սպասում են վարակակիրների կտրուկ աճի։ Այդ պատճառով պետությունը սկսում է հավելյալ ռեսուրսների հայթայթում, հնարավոր է տեղադրվեն նոր դաշտային հիվանդանոցներ։ Վրաստանի կառավարությունը հնարավոր է արտակարգ դրության հաստատված միջոցները խստացնի երկրի ողջ տարածքով, չի բացառվում նաև արտակարգ դրության ժամկետի երկարաձգում։ Վարչապետի հայտարարությամբ երկրում ավելանում է տարածաշրջանային այսպես կոչված կլաստերների քանակը, և արագի տարածման գագաթնակետին պետք է սպասել ապրիլի վերջին և մայիսի սկզբին։ Ավելյալ խստացված միջոցներ են գործում Վանիում, Թերջոլայում և Ցագերիում, գործի են դրվել նոր հսկիչ անցակետեր։ Թերջոլայում այսպես կոչված Վանի կլաստերի հետ առնչություն ունենալու պատճառով 50 մարդ գտնվում է ինքնամեկուսացման մեջ։ Ինչ վերաբերում է Վանիում վարակված 3 քաղաքացիներին, ապա նրանք բուժվում են Քութայիսիում։ Կախեթից Լուգարի լաբորատորիա ուղարկված 18 անալիզներից բոլորի պատասխանները բացասական են, հետևաբար COVID-19-ով վարակում չի հաստատվել։ Այսպես կոչված տենդի կենտրոններից և կարանտինային գոտիներից կասկածելի ախտանշաններ ունեցող քաղաքացիների նմուշները Լուգարի լաբորատորիա է ծրագրվում ուղարկել նաև այսօր, որի պատասխան հայտնի կդառնան վաղը։ Այս պահին Կախեթիում գործում է 11 կարանտինային գոտի, որտեղ գտնվում է 416 քաղաքացի։ Տարածաշրջանում գործում է այսպես կոչված տենդի 4 կենտրոն, որտեղ հնարավոր է ընդունել 77 մարդու։
Շարունակում է արտադրամասերի և բիզնես օբյեկտների ստուգման գործընթացը։ Ստուգումները անցկացվելու, քանի դեռ նրանց չի տրվել աշխատանքի իրավունք։ Այս պահի դրությամբ ուսումնասիրվել է 122 օբյեկտ։ Երկու շաբաթվանից հանրային ծառայությունները կվերականգնեն իրենց գործողությունները, իսկ մինչ այդ բոլոր ծառայությունները հնարավոր է ստանալ հեռավար ռեժիմում։ Նորույթ կա նաև բանտարկյալների համար, նրանց հնարավորություն է տրվում 30 րոպե անվճար խոսել հեռախոսով։ Վրաստանի առաջին ալիքի ուղերձը աշխարհին, դու միայնակ չես, այսպես է կոչվում բազմաձայնային երաժշտական ուղերձը, միասին միմյանց համար։ Հրավալ ժամերին Շաունաբադա համույթը կատարում է Վրաստանի առաջին ալիքի լրագրողների հետ միասին։ Տեսահոլովակում ուղերձները կատարվել են 40 լեզուներով։ Սա ևս մեկ արտահայտման ձև է, որով առաջին ալիքը իրաջակցությունն է ցուցաբերում աշխարհին COVID-19-ի դեմ պայքարում։ Տեսահուղերձի ռեժիսորը Զազա Օրաշվիլին է, իսկ պրոդյուսերները Գյորգի Ասանիշվիլին և Գյորգի Բերիձեն։ Այս պահին այսքանը, սպասեք ժամը 8-ի հիմնական թողարկմանը։